Այսպես ուշադրությունը հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում գերիների վերադարձի մասով։ Մուրադով հայտարարել է, որ ռուս խաղաղապահները այդ գործը վերջնական ավարտին են հասցնելու և դրա համար արվում է հնարավոր ամեն ինչ։ Ադրբեջանական կողմը հայտարարել էր, որ իրենք Հայաստանից ստացել են ականապատ տարածքների ողջ քարտեզները, և ինչու՞ չէ, սպասենք, որ մոտ օրերս կվերադարձվեն բոլոր ռազմագերիները, նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ Ադրբեջանի դատարանների կողմից ազատազրկման են ենթարկվել, և նրանց տրվել է ահաբեկչի կարգավիճակ։ Մուրադովը որոշել է, որ այս հարցը պետք է վերջնական լուծում ունենա, և դրա համար Հայաստանը ժամանել ռուսական պատվիրակություն, որոնց մասին տեղեկություններ տարածվեց, որ նրանք եկել են սահմանազատման գործով։ Սահմանազատումը իրականացվի այն ժամանակ, երբ Հայաստանին կվերադարձվեն բոլոր գերիները։ Նրանք անպայման վերադարձվելու են, և հետո նոր պարզ կլինի, թե ինչ կարգավիճակով են գերի ընկել։ Զենքը վայր են դրել հանձնվել թշնամուն, ինչպես որ 60 հոգին, երբ հանձնվել էին 7-ից 9 հոգի ադրբեջանցներին, կամ ինչպես ավելի վաղ էր տարածվել տեղեկություն 4-ից 7 հոգի, տարբեր տեղեկություններ է տարածվում, բայց ամենայն դեպս ադրբեջանցները եղել են համեմատաբար շատ քիչ հայերից և կարողացել են խաբերության միջոցով հայերին գերեվարել։ Այստեղ մեղավորը հրամանատարությունն է, այլ ոչ թե զինվորը։ Հիմա գերի ընկնող զինվոր ինչ մեղավոր է այդ դեպքում, երբ ինքը չի ստացել հրաման կամ կապ չի եղել հրամանատարության հետ ու ինքը գնացել է հանձնվել այդ ադրբեջանցներին։ Իհարկե, եթե չկա հրաման ու հրամանատարություն, ինքը պարտավորված է այդ պահի դրությամբ լինել իր սեփական հրամանատարը, բայց 62 հոգի եղել են, և այդ 62 հոգին այդպես պատերազմի հաջորդ օրը վստահել են Ադրբեջանին։ Այստեղ եղել է վախի մթնոլորտում, նրանք վախեցել են ադրբեջանցների հետագա սպառնող գործողություններից, բայց եթե 62 հոգին իրենց զենքերը ուղղեին ադրբեջանցների վրա, հնարավոր իրենք այդ ադրբեջանցներին գերի վերցնեին ու գային տուն, իրենց հետ բերելով ադրբեջանցներ, որոնց կարող էին փոխանակել մնացած հայ գերիների հետ։ Պատերազմի օրերին գերի ընկած բոլոր քաղաքացիները վերադարձվել են Հայաստանի։ Պատերազմի դադարից հետո գերի ընկած քաղաքացիների մի մասն է վերադարձվել Հայաստանի։ Ադրբեջանը գտնում է, որ երբ ստորագրվել են նոյեմբերինի պայմանագիրը, մինչև այդ բոլոր գերի ընկածներին ինքը վերադարձրել է, բայց ստորագրումից հետո չկա որևէ փաստաթուղթ, որի հիման վրա ինքը պետք է վերադարձնի այն գերիներին, որոնք ընկել են գերի ստորագրումից հետո, որովհետև խոսքը գնացել է մինչև ստորագրումը։ Դե հիմա Ադրբեջանը կարողանում է գերիներին պահել 1 տարուց ավելի, և Հայաստանը Ադրբեջանին տրամադրեց ականապատ տարածքների բոլոր քարտեզները, ինչը որ բավականին մեծ զիջում էր, չնայած ամեն օր Ադրբեջանում պայթում են ականների վրա ադրբեջանցներ, ինչը որ նշանակում է, որ իրենք այդ ականապատ տարածքների քարտեզները չեն կարողանում ճշգրիտ օգտագործել։ Ուրեմն, այստեղ կա նաև փաստ, որ ադրբեջանցներին կարելի է համարել, որ որևէ ձև օգուտ չի տվել Հայաստանը, առանց այդ էլ Ադրբեջանը մինչև այսօր պայթում էր ականների վրա, հիմա էլ շարունակում է պայթել ու էական փոփոխություն չի գրանցվել ու հիմա ավելի շատ է պայթելու, քանի որ քարտեզներով ընկածման են գալիս ականները, որպեսի ականազերծ են։ Հիմա այդ փնտրտուրքների ժամանակ իրենք ավելի շատ կարող են վտանգել սեփական կյանքը ու գնալ ականների վրա պայթել։ Ադրբեջանական կողմը ստիպված է լինել վերադարձնել բոլոր գերիներին, քանի որ ռուսական միջնորդությամբ է ամեն ինչ իրականացվում, և եթե տվել են քարտեզները, ապա ռուսական կողմը պարտավոր է պահպանել նախօրոք ձեռք բերված բոլոր պայմանավորվածությունները, թե Հայաստանի, թե Ադրբեջանի հետ։ Պայմանավորվածությունը հետևյալն է՝ բոլոր գերիները բոլոր քարտեզների դիմաց։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում դիտեք մինչև վերջ։ Ռուսական եթերներից մեկում ադրբեջանցուն նվաստացրել են ռուս լրագրողը։ Բանավեճ էր եղել, որին մասնակցում էր նաև տվյալ ադրբեջանցին, խոսում էին քաղաքականության և ռազմական գործողությունների վերաբերյալ, ադրբեջանցին գլուխ էր գովում, որ իրենք կարողացել են Լեռնային Ղարաբաղը գրավել, իրենք Ադրբեջանում ունեն Լեռնային Ղարաբաղի պատերազմի հաղթանակ
ներքին նվիրված պարկ, որտեղ ներկայացված է հայկական կողմի զին տեխնիկաները և այն ինչ կարողացել են վերցնել հայերից, ռազմական ավարի պարկ է կոչվում և ադրբեջանցին դրանով գլուխ է գողացել։ Ռուս լրագրողը փակել է ադրբեջանցու բերանը, նրան հիշեցնելով, որ եթերը նախատեսված չէ սադրանքի համար և ադրբեջանց խոսքերը նա սադրանք է որակավորել, քանի որ դրանով եթեր օգտագործում էր ադրբեջանցին հակահայկական և ռազմատենչ հայտարարություն անելու համար։ Ամբողջ ադրբեջանցներն են գլուխ գովում, որ իրենք Լեռնային Ղարաբաղում տարել են հաղթանակ 30 տարի անց, այդ նվաստացված վիճակով այդպես 30 տարի ապրել են, և հիմա էլ Թուրքիայի և ՆԱՏՕ-ի շնորհիվ Լեռնային Ղարաբաղում իրենք ահաբեկչություն իրականացրեցին ու դա կոչեցին հաղթանակ ու տարածքների ետ վերադարձ, ու դրա համար իրենք ուրախ են, ամբողջ աշխարհին ներկայացնում են հետևյալը, որ բա մենք ավելի հզոր ենք, քան հայերը, մենք ավելի խելացի ենք, քան հայերը, և ուզում են ջնջել հայոց պատմությունը, և այդ ջնջացի վրա գրել իրենց նոր պատմությունը այս հաղթանակի հիման վրա։ Սա է ցանկանում նաև անել Ալիևը, և ամեն ինչ արվում է դրա համար, իրենք փորձում են պատմություն ոչնչացնել և իրենց կեղծ պատմությունը ձևակերպել։ Ամբողջ աշխարհում իրենք հանդես են գալիս եթերներով, խոսում են և հնարավորինս շատ փորձում են Հայաստանին վարկաբեկել և ցույց տալ, թե ինչպես են իրենք Լեռնային Ղարաբաղը գրավել։ Ադրբեջանցին միանգամից հիստերիային մեջ է ընկնում, երբ լրագրողը ստիպում է նրան եթերի ընթացքում հարգել Հայաստանի և հայերին և նրանց մասին խոսելիս լինել զգուշ և ռազմատենչ հայտարարությունները թողնել մի կողմ։ Նա ասում է, որ ինքը խոսում է իրենց հաղթանակի մասին և դրա մասին բոլորը գիտեն, ամբողջ աշխարհն այսօր Ադրբեջանի հետ հաշվի նստում, անգամ իրենք թելադրում են Ռուսաստանի դաշնությանը, թե որ ռուսները կարող էին տանել բոլոր գերիներին, նրանք այդ աշխատանքի համար արել են ամեն ինչ, բայց Ադրբեջանի իշխանությունները նրանց դեռևս իրենց մատների վրա են պտտում, այսպես է արտահայտվել ադրբեջանցին եթերի ընթացքում։ Դահլիճից նստած ռուս ժողովուրդը միանգամից հարձակում է գործել տվյալ ադրբեջանցու վրա, նրան փորձել են հարվածել և պատասխան պահանջել Ռուսաստանի Դաշնության ասցեին արված իր հայտարարությունների համար, նա փորձեց ռուսներին ներկայացնել ոչինչ և ոչինչ չներկայացնող ինչ-որ անիմաստ պետություն, գերտերություն իրենք այդպես են այսօր ընկալում, սա ամբողջ ադրբեջանի տեսակետն է, նաև այս ամեն ինչը գալիս է ադրբեջանի ամենավերևներից, հենց Ալիևի մտածելակերպն է այսպիսին, դրա համար էլ նրանք այդպես են արտահայտվում եթերներում։ Տեղի ունեցածի վերաբերյալ միանշանակ ռուս-ադրբեջանական ինչ-որ նոր բախում է ձևավորվելու քաղաքական դաշտում, այո, ռուսները գնում են բանակցում են գերիներ բերելու համար, Ադրբեջանը հրաժարվում է գերիներ վերադարձնել, ռուսները կարելի ասել այո պարտվում են բանակցություններում, և Ալիևը այս դեպքում օգտագործում է ռուսների համբերությունը, բայց բոլորն էլ լավ գիտակցում են, որ այդ համբերությունը երբ սպառվի, Բաքուն բացի գերիների վերադարձը նաև մի շարք տարածքներ է վերադարձնելու։